Բարև ձեզ բարեկամներ, Փակ TV-ն ողջունում է իր բոլոր երկրպագուներին։ Գիտեք, այսօր շատ հետաքրքիր հյուր ունենք, բայց ինչն է կարևոր։ Մի անձնավորություն, ով կարծում եմ այսօր շատ փակագծեր կփորձի մեզ հետ բացել։ Երբ հայտի դարձավ, որ ընտրապայքարին միանում է Ուժեղ Հայաստան կուսակցությունը, իշխանությունները խառնվեցին իրար։ Եվ բացահայտ չեմ այսպես ասում այդ խոսքը օգտագործելուց բացառում, որտեղ իրոք բացահայտ պայքար սկսվեց այդ կուսակցության եւ նրա առաջնորդի Սամվել Կարապետյանի դեմ։ Այն աստիճանի, որ անգամ Սամվել Կարապետյանին չընդունող որոշ մարդիկ էլ սկսեցին մտածել, եթե այս իշխանությունները այս աստիճան խառնվել են եւ չգիտեն թե ինչպես պայքարեն իրենց ավելի ճիշտ ընտրաշավը տանեն, որպեսզի Կարապետյանը օրեցօր չհզորացնի չբարձրացնի իր վարկանիշը, սկսեցին անգամ անհեթեթ այսպես հայտարարություններ անել, վիրավորական եւ դուք հիշում եք այն վարչապետի հայտնի արտահայտություն ազգային ժողովի տրիբունայից, որ ինչ շուն շանգյալներ պիտի ձեզ տան։ Մեկը չկա ասի, լսի դու, ով ես դու, որ վիրավորում ես մարդկանց։ Ժամանակին ասում էր 3 միլիոն վարչապետ կա Հայաստանում։ Այսօր ինչ է, դու ես մնացել։ Եվ այսօր մի շարք հարցերի շուրջ այսօր խոսելու ենք Ուժեղ Հայաստան կուսակցության անդամ, տնտեսագիտության դոկտոր, դոցենտ Հայկ Ֆարմանյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն Ղուշյան։ Ես ինչու այս սկիզբը ասեցի, որ մեր ընկերները պատկերացում կազմի ինչ աստիճանի զզվելի պայքար է գնում ձեր կուսակցության դեմ։ Դուք դա հավանաբար ամեն քայլափոխի զգում եք։ Բնականաբար այո, եւ հատկապես ու չհաշված պարոն Կարապետյանի նկատմամբ այդ ոտնձգությունները, որը բոլորը գիտեն մեր հայրենակիցները, ինչից սկսվեց այդ թեման, երբ Սամվել Կարապետյանը մի արտահայտություն արեց, այսպես պարզ արտահայտություն կապված եկեղեցու հետ, որ մենք էլ մեր ձևով կպաշտպանենք եկեղեցին եւ այդտեղից սկսվեց այս ողջ process-ը։ Շատ պարզ արտահայտություն։ Այո, շատ պարզ արտահայտություն, բնականաբար դա չենք մեկնաբանի, բոլորը գիտեն, բոլոր բանական մարդիկ, առողջ մարդիկ տեսնում են, թե ինչ է կատարվում։ Եվ ամենահետաքրքիրն այն է, որ ապրիլի 11-ի մեր մեծ հանրահավաքից հետո, երբ Ազատության հրապարակում բազմահազարանոց հանրահավաք մենք ունեցանք, հավանաբար իշխանությունները չէին սպասում կամ չէին փորձում հավատալ, որ բազմահազար մարդիկ իրենց կամքով, իրենց կամքը դրսևորեցին եւ ներկա գտնվեցին Ազատության հրապարակում Երևանի եւ անմիջապես դրանից հետո սկսվեցին ոտնձգություններ մեր թիմի անդամների նկատմամբ, հատկապես կանանց նկատմամբ եւ ինչ որ այսպես կոչված ձայնագրությունների արդյունքում դրան հաջորդեց նաև դատարանի դիմաց մարդիկ կանգնած էին եւ այդ հրմշտոց սկսվեց, որից հետո նորից մեկ տասնյակից ավել մարդիկ ձերբակալվեցին եւ այդ process-ը դեռ շարունակվում է։ Մենք սրան պատրաստ ենք, մենք ուժեղ ենք, երբ որ մենք ասում ենք մենք ուժեղ ենք, դրա մեջ մտնում է ամեն ինչ, այսինքն մեր թիմի յուրաքանչյուր անդամ ունի գաղափարական հենք եւ հենց այդ գաղափարական հենքով է պայմանավորված նաև մեր ուժեղությունը եւ հայերենում մի շատ լավ բառ կա պատեհապաշտություն։ Մեր մեջ պատեհապաշտներ չկան։ Իհարկե 100%-ով չենք կարող բացառել, բայց գոնե առնվազն 90 եւ ավել տոկոսով որ ես ճանաչում եմ մեր թիմի անդամներին, բոլորը գաղափարական մարդիկ են եւ այդ գաղափարների վրա հիմնված ուրեմն մոտիվացիայով առաջնորդվող եւ հետեւաբար մեզ որևէ բան չի կարող ընկճել, մենք պատրաստ ենք ամեն ինչի։ Իդեպ դատարանը հիշատակեցիք, այդ դատարանը ապրիլի 23-ին թույլատրեց Սամվել Կարապետյանին հանդիպելու իր ինչպես ասում են կողմնակիցների հետ, թեկուզ փոքր խմբերով։ Այո, վերջին նիստից հետո բարեբախտաբար դատարանը այս ամբողջ այս արհավիրքների մեջ մենք այդ բառը ճակերտների մեջ բարեբախտաբար այդ փոքր հնարավորությունը կա փոքր խմբերով հանդիպել իր թիմակիցների հետ եւ մենք արդեն հանդիպել ենք։ Դե դա փառք Աստծո, ես կարծում եմ, որ ինքս անձամբ ճանաչում եմ Սամվել Կարապետյանին որպես պարկեշտ մարդու, մի անձնավորության, ով երկար տարիներ իր բարեգործական ծրագրերով միշտ փորձել է օգտակար լինել իր հայրենիքին եւ զարմանալի է, որ նման մարդու դեմ
այսօր ներկայ իշխանությունները նման դաժան այսպես պայքար են սկսել, բայց ոչինչ, ամեն ինչ իր տեղը կընկնի, կարծում եմ, վերջո կա արդարության գաղափար, որ ուշ թե շուտ այն կարող է հիվանդանել, բայց չի մեռնում երբեք։ Իսկ դրանում բազմից եմ համոզվել։ Համամիտ եմ ձեր հետ եւ ընդհանրապես պետք չի կյանքում ստանդարտներով առաջնորդվել, այսպես փիլիսոփայորեն պետք է մոտենալ կարծում եմ երևույթներին։ Ես ինքս այդպես եմ կարծում, մտածում, ապրում եւ ինչ ունի սկիզբ, այն օրերից մի օր պետք է ունենա ավարտ։ Եվ սովորաբար այդ կարմիր գծերը հատում են, ընդհանրապես փորձում են խաղի կանոններ չպահպանել միայն այն պարագայում, երբ այդ խաղի կանոն չպահպանող ինքը թույլ է եւ ուժեղից վախենում է։ Սրանք պատական խոսքեր չեն եւ վստահ եմ, կարծում եմ, որ այո, գործող իշխանությունները թույլ են, վախենալով Սամվել Կարապետյանից, որպես ուժեղ առաջնորդի եւ նրա ուժեղ թիմից, չեն կարողանում պարզապես ուրեմն այսպես ճակերտավոր խաղալ խաղի կանոններով։ Այդ իսկ պատճառով նրանք անցնում են բոլոր կարմիր գծերը, ուրիշ տարբերակ չկա այստեղ։ Շատ մեղմ եք ասում, որտեղ այն ինչ նրանք թույլ են տալիս, պարզապես նորից եմ կրկնում, շատ զզվելի է եւ կարծում եմ մարդիկ վաղուց հասկացել են ով է։ Լավ, անցնենք ձեր ծրագրերին, որտեղ ձեր ծրագրերն են այսօր շատ կարևոր, դուք 5 կետից այսպես բաղկացած շատ կարևոր 5 կետից բաղկացած ծրագրեր եք ներկայացրել, փորձեք հատառհատ այսպես առանձնացնելով ասել թե դրանք ինչ ծրագրեր։ Շատ լավ, ուրեմն տեսեք Սամվել Կարապետյանի եւ իր թիմի առաջնահերթությունը դա մեր երկրի տնտեսությունն է։ Ինչու, որովհետեւ հզոր ուժեղ տնտեսությամբ է պայմանավորված մնացած բոլոր ոլորտների զարգացումը։ Դա կլինի կրթություն, կլինի առողջապահություն, ամենագլխավորը պաշտպանություն, այսինքն մենք պետք է ունենանք, գեներացնենք հավելյալ եկամուտներ, ունենանք հզոր տնտեսություն, որի արդյունքում կբարելավի թե մարդկանց բարեկեցությունը, մենք այսօր ունենք հսկայական բարձր աղքատության մակարդակ, 21%-ից ավել, ընդ որում երբ որ նայում ենք թե այդ աղքատությունը ինչպես է բնութագրվում, այսինքն ինչ չափորոշիչներ կան աղքատության, տեսնում ենք, որ այդ տոկոսը շատ ավելին է, քան վիճակագրական տվյալներում արտացոլված է։ Խոսքը վերաբերում է նրան, որ աղքատ են համարվում 53,000 դրամից, այսինքն 53,000-ից ավել ունեցողները աղքատ չեն համարվում, այսպես ասեմ։ Եվ հետեւաբար այդ մեթոդաբանությունը հաշվի առնելով այդ տոկոսը շատ ավելին է։ Հիմա մենք ուզում ենք մեր տնտեսական ծրագրերով նախ եւ առաջ տարածաշրջանում ամենակայուն զարգացող երկիրը դարձնել մեր երկիրը, կրճատել աղքատության մակարդակը։ Եվ ըստ այդմ առաջնահերթ 5 քայլեր ենք առանձնացրել, որը երաշխավորված են մեր առաջնորդի կողմից։ Ըստ այդմ ուրեմն մենք խոստանում ենք 0% հարկ փոքր բիզնեսի։ Փոքր բիզնեսը դրանք բոլոր այն տնտեսվարող սուբյեկտներն են, որոնք ունեն տարեկան կտրվածքով մինչև 115 միլիոն դրամի շրջանառություն։ Եվ ուզում ենք այդ սուբյեկտներին ազատել շրջանառության հարկից, ազատել վարչարությունից ընդհանրապես, որպեսզի հարկային վարչարության բեռը նրանց համար հավելյալ գումար չարժենա եւ այդ ազատ դրամական միջոցները նրանք հնարավորություն ունենան պահել իրենց շրջանառության մեջ եւ դա այնպես չի, որ մեր երկրի մենք վնաս ենք պատճառում հարկային տեսանկյունից, որովհետեւ այդ սուբյեկտները շատ են քանակապես, մոտավորապես տարբեր գնահատականներով մինչեւ 70,000, բայց նրանք վճարում են մեր պետական բյուջեի շատ չնչին մասը, ընդամենը 2%, 2.4% վերջին տվյալներով։ Եվ դա նման է նրան, որ ընտանիքում լինեն, ասենք բազմազավակ ընտանիքում հայրը, մայրը եւ երեխաները, ասենք օրինակի համար դրանք աշխատում են, ասենք թե 1 միլիոն դրամ, եւ մենք ընդամենը 25,000 դրամից ենք ազատում այդ երեխաների աշխատած գումարը, օրինակի համար, ասենք հայրը եւ մայրը ինչքան որ աշխատում են, դա բավարար է այդ ընտանիքի համար, ասենք դա եւ դա կազմում է 975,000 դրամ։ Հիմա այդ նույն տրամաբանության մեջ մեր փոքր հարկ վճարողների հարկերը դրանք շատ փոքր տոկոս են կազմում եւ մենք ցանկանում ենք հնարավորություն ընձեռել, որպեսզի նրանք իրենց հողին կպած մնան Հայաստանում, չարտագաղթեն եւ իրենց աշխատանքով կարողանան իրենց գոյությունը այսպես պահպանել, բարեկեցություն ապահովել։ Սա ամենագլխավոր մեր ծրագրերից մեկն է 0% հարկ փոքր բիզնեսի համար։ Եվ իհարկե նոր աշխատատեղերը։ Բնականաբար դա կգեներացնի նոր աշխատատեղեր, քանի որ ակնկալվում է որ նոր ընկերություններ կբացվեն, հին փակված ընկերություններից բազմահազար ընկերություններ կվերաբացվեն, որտեղ այդ անբարենպաստ հարկային փոփոխությունների արդյունքում բազմահազար ընկերություններ փակվել են մեր երկրում
Եվ դրան զուգահեռ ունենք մեկ այլ ծրագրային կետ, դա 300,000 նոր աշխատատեղեր մեր հանրապետությունում, որպեսզի հեռուստադիտողին չծանրաբեռնեմ այդ ծրագրային մասնագիտական առանձնահատկություններով, պարզապես թող իրենք մի բան իմանան, որ գերհզոր մարդը Սամվել Կարապետյանի մասին է խոսքը, ով ստեղծել է այսպես մեգա կայսրություն, բիզնես կայսրություն, նա շատ լավ հասկանում է, թե ինչպես պետք է այդ աշխատատեղերը ստեղծվեն։ Գոնե այդ մասով կա արդյունք, արձանագրված հսկայական արդյունքներ եւ սա որևէ մեկի մոտ չի կարող կասկած առաջացնել։ Դա հիմնականում արդյունաբերական ոլորտում մենք պետք է ստեղծենք նոր աշխատատեղեր, որը կփոխի մեր ամբողջ տնտեսական կառուցվածքը եւ այն պետական պարտքը, որ այսօր մենք ունենք, շուրջ 15 միլիարդ դոլարի արդեն հասնում, դա ուշ թե շուտ, եթե տնտեսական կառուցվածքը չվերափոխվի, կայուն կառավարելիություն չենք կարող ակնկալել եւ տնտեսական այս կառուցվածքի փոփոխության արդյունքում մենք պետք է կարողանանք երաշխավորված կերպով սպասարկել մեր պետական պարտքը, որ այս ապիկար իշխանությունները ուրեմն գնալով մեծացրեցին եւ անիմաստ անարդյունավետ ծախսերի միջոցով հավելյալ եկամուտ չգեներացնելով կոպիտ ասած քամուն տվեցին պետական միջոցները, որը արտահայտվում է դրսևորվում է այդ պարգևավճարների տեսքով, անարդյունավետ ծախսերի տեսքով եւ ինչից խոսում ես, իրենք ընդհանրապես մատնանշում են արված ասֆալտը։ Ուրիշ որևէ այլ ներդրում մեր երկրում, լուրջ ներդրում վերջին տարիներին մենք չենք տեսել։ Այսինքն չի եկել որևէ ներդրող։ Սրան զուգահեռ նրանք հարուցում են քրեական գործեր տնտեսվարողների նկատմամբ, Սամվել Կարապետյանի նման մարդու նկատմամբ ոտնձգություններ են իրականացվում այդ էլեկտրացանցերի հեծի այս գործընթացների տեսքով է դա արտահայտվում, կալանավորումը եւ այլն, որը լուրջ ներդրողներին վանում է մեր երկրից ընդհանրապես։ Եվ հետեւաբար մենք պետք է փոխենք այս ամբողջ կառուցվածքը եւ սրան այս 300,000 աշխատատեղերին զուգահեռ ունենանք նաեւ արդար դատական համակարգ։ Երրորդ կետը ամենագլխավոր դա մեր գիտեք հասարակության առողջությունն է ամենագլխավոր խնդիրներից մեկը։ Եվ երբ որ համեմատվում ենք տարածաշրջանի երկրների հետ, այդ երկրներից ամենագլխավորը համեմատության տեսանկյունից դա Վրաստանն է, որտեղ դեղորայքը շուրջ 2-3 անգամ էժան է Հայաստանից։ Եվ որոշակի քայլեր կա, որը պետք է իրականացնենք, որի արդյունքում դեղորայքը 20%-ով ակնկալում ենք առնվազն 20%-ով դեղերի էժանացումն է երկրում։ Մյուս քայլը դա գյուղացիական տնտեսություններն են։ Գյուղատնտեսությունը ամենագլխավոր ոլորտներից մեկն է մեր երկրում, որտեղ ուրեմն մարդիկ չգիտեն ինչպես աճեցնել բերքը, ինչպես իրացնել, եւ մենք նախատեսում ենք կառուցել մթերման կայաններ եւ գյուղացիական տնտեսությունների հետ կնքել տարվա սկզբին պայմանագրեր, երաշխավորված կերպով X արտադրանքի պատվեր տալ պետական միջամտությամբ եւ մարդիկ տարվա սկզբից արդեն երաշխավորված գիտեն ինչ բերք աճեցնել, ինչ գնով եւ այդ մթերման կայանները, քանի որ գյուղացիական տնտեսությունները իրենք ինքնուրույն չեն կարող բերքի որոշակի քանակ, ասենք, արտահանել Ռուսաստանի Դաշնությունն, այդ փոքր քանակներով մթերման կայանները ի վիճակի կլինեն դա մթերել եւ արտահանել դրսի շուկաներ։ Սա ամենագլխավոր քայլերից մեկն է մեր ծրագրային կետերից եւ վերջում 20,000 էժան բնակարաններ երիտասարդ ընտանիքներին։ Ի տարբերություն գործող իշխանությունների կողմից իրականացված քայլի, այսինքն ես նկատի ունեմ այդ եկամտային հարկի վերադարձը, որը տարիներով պետական բյուջեից վերադարձվում էր եւ մարդիկ իրենց եկամտային հարկ ուղղում էին տոկոսների մարմանը, մենք առաջարկում ենք հենց միանգամից էժան բնակարաններ, այսինքն ոչ թե մարդը առնի թանկ բնակարան պետական միջոցներով ինքը վճարի իր տոկոսները, այլ միանգամից հնարավորություն է ունենալու էժան բնակարան եւ պետությունը օգնելու է կառուցապատողներին որոշակի ենթակառուցվածքային առավելություններ տրամադրելով, կառուցապատման, ասենք, հողակտոր տրամադրելով եւ այլ տարբերակներով ստարտային լավ պայմաններ է տալու, որպեսզի ինքնարժեք էժան լինի եւ պետական պատվերով պետությունը որոշակի X քանակով բնակարաններ ձեռք բերելու կառուցապատողից, այնուհետեւ դա վաճառելու է երիտասարդ ընտանիքներին։ Դե բնականաբար այստեղ մեկնաբանությունները ավելորդ են, կարծում եմ, թե ազգային անվտանգության տեսանկյունից ինչ կարևոր է, որ երիտասարդ ընտանիքները շատանան, բազմանան, նոր ընտանիքներ ձևավորվեն եւ հետեւաբար դրա ամենագլխավոր բաղադրիչներից մեկը հենց բնակարանի արկայությունն է, որովհետեւ մարդը ինչպես 0% հարկի պարագայում չարտագաղթի եւ կպած լինի իր հողին մեր երկրից չարտագաղթի։ Տեսեք, պարոն Վարդանյան, ձեզ հաճախ մեղադրում են անչափ ռուսամետ լինելու մեջ։ Չնայած ես չեմ հասկանում,
Եթե այն արտադրությունը, որը դուք ինչպես ասում են, նախատեսում եք կյանքի կոչել, դրա մեծ մասը պիտի բնական է գնա ԱՊՀ երկրների եւ Ռուսաստանի Դաշնություն, եթե սա ռուսամետ լինելու ինչ որ չափանիշ է, ապա կներեք, ինչ եք դուք առաջարկում իշխանություններ։ Նախ բազմիցս մեր կուսակցության խորհրդի անդամ Նարեկ Կարապետյանը, ով առաջնորդել է նաև մեր ձևով շարժումը, համակարգողներ, երբ դեռ չենք ստեղծել կուսակցությունը, իր գրեթե բոլոր հարցազրույցներում միշտ այդ մասին շեշտում է, եւ ես ցանկանում եմ ընդհանրապես մեկ անգամ եւս կրկնել, որ ռուսամետ լինելը մի բան է, հակառուս չլինելը մեկ այլ բան, այսինքն սրանք տարբեր բաներ են եւ իշխանությունները մանիպուլացնելով, անընդհատ պրովոկացիոն հարցադրումների միջոցով միշտ այս հարցը առաջ են քաշում։ Այսինքն փորձում են իբրև թե վարկաբեկել, բայց չի ստացվում։ Այսինքն մենք ինչ ենք ասում, մենք հայամետ ենք եւ հայամետ լինելուց է բխում, որ չի կարելի լինել հակառուս եւ որևէ հակա այս կամ այն երկրին մենք չունենք այդ ռեսուրսը։ Եվ կան որոշակի տնտեսական իրողություններ, այսինքն լավ է թե վատ, մենք դա չենք քննարկում, մենք ասում ենք Հայաստանի Հանրապետության արտահանման 60 եւ ավել տոկոսը բաժին ընկնում Եվրասիական տնտեսական միության անդամ երկրներին, հիմնականում Ռուսաստանի Դաշնությանը։ Եվ եթե մենք հակառուսականություն ենք առաջ տանում, ուշ թե շուտ ինքներս մեզ ենք վնասելու։ Եվ երբ որ վստահ ասում է ազգային ժողովի նախագահը, որ մեր անվտանգության երաշխավորը Ադրբեջանն է, մենք պետք լինի դուրս կգանք Եվրասիական տնտեսական միությունից, սա գիտեք աբսուրդ է, մեկնաբանությունները այստեղ ավելորդ են։ Մեր օրակարգում չի կարող լինել հակառուս լինելը, կրկնում եմ, դա ռուսամետություն չի, եւ նաեւ մենք չենք կարող ինքներս մեզ վնասել։ Այսինքն կտրենք այն ծառը, որի վրա նստած ենք, այն ճյուղը, որի վրա նստած ենք։ Եվ պատկերացրեք, եթե մենք Եվրասիական միությունից դուրս գանք այս պահին, ուրեմն ինչ է դա նշանակում, դա նշանակում է փլուզել մեր տնտեսությունը։ Այլ հարց է, որ մենք պետք է դիվերսիֆիկացնենք, այլ ուղղություններ մտածենք, մշակենք, մեր արտադրանքը արտանել ուղղությամբ դարձնենք ավելի մրցունակ։ Բայց ցավոք սրտի այս պահի վիճակով մեր արտադրանքի հիմնական սպառողը դրանք մեր հայրենակիցներն են, որոնք բնակվում են արտերկրում, ընդ որում դա կապ չունի, կլինի Եվրոպա, կլինի Ամերիկայի Միացյալ Նահանգներ, թե Ռուսաստանի Դաշնություն։ Եվ հետեւաբար մենք պետք է աշխատանք տանենք այդ ուղղությամբ, դիվերսիֆիկացիայի ուղղությամբ, որպեսզի նաեւ հնարավորություն ունենանք արտանելու այլ երկրներ։ Օրինակ Նարեկ Կարապետյանը միշտ ասում է, որ Իրաքի շուկան ունի մեծ պոտենցիալ, այդ ուղղությամբ աշխատանքներ չեն տանում գործող իշխանությունները, եւ հենց այս իշխանությունների օրոք է, որ կա ամենամեծ կախվածություն հենց նույն Ռուսաստանի Դաշնությունից։ Իրենք ինչու չեն խոսում այդ մասին, որ իրենց օրոք է խորացել այդ կախվածությունը։ Այսինքն իրենք ասում են, խոսում են անընդհատ ինքնիշխանության մասին։ Ես չգիտեմ այդ ինքնիշխանության տակ իրենք ինչ են պատկերացնում։ Եթե ինքնիշխանություն ասելով ի նկատի ունեն, որ Ադրբեջանի թելադրանքը պետք է իրենք կատարեն։ Իսկ Ալիևը ինչ է ասում, 300,000 ադրբեջանցիներ պետք է վերադառնան Հայաստան։ Դա անթույլատրելի բան է։ Ինչպես կարելի է ուրեմն վերջնական խաղաղություն չունենալով 300,000 ադրբեջանցիների վերադարձի մասին խոսել Հայաստանի Հանրապետություն, դա ազգային անվտանգության խնդիր է։ Եվ իրենք, եթե սրա տակ ի նկատի ունեն ինքնիշխանություն ասելը, դա ընդհանրապես պարզ ադրբեջանամետություն է կամ թուրքամետություն է։ Իրենք թող խոսեն իրենց ադրբեջանամետ կամ թուրքամետ լինելու մասին, բայց մեր չեղած ռուսամետության մասին են խոսում, այսպես կոչված, որը կրկնում եմ, դա հակառուս չլինելն է։ Դա ռուսամետ լինել չի նշանակում։ Սա է ընդհանրապես այստեղ մեխ է հարցի։ Փաշինյանը եւ ԿՊԱ-ականները իրենց ծրագրում նախընտրական տեղ են հատկացրել, որ պայքարը փաստորեն եկեղեցու դեմ շարունակելու են, եկեղեցին պիտի հարկ վճարի։ Սա նույնպես անհասկանալի արտահայտություն է։ Ինչպես կարելի է այս հազարամյակների պատմություն ունեցող եկեղեցուն բերել այսօր հասցնել։ Գիտեք, սա մարազմն ընդամենը, որը դարձյալ տեղավորվում է ադրբեջանական պահանջների մեջ, կարծում եմ, որտեվ խոսույթը այդ Կովկասի մահմեդականների հոգևոր առաջնորդի չէ, Փաշազադեի խոսույթը համընկնում է Փաշինյանի գործողությունների հետ, երբ որ մենք նայում ենք այդ ժամանակագրությունը։ Իրենք հարձակվեցին եկեղեցու վրա, որտեվ եկեղեցին դա միակ կառույցն է, որը Արցախի անուն է հնչեցնում, առնվազն այս առումով։ Ինչ վերաբերում է իրենց ծրագրերին, դա յուրաքանչյուր, ես ուղղակի եթերը նաև օգտագործելով կխնդրեմ մեր հայրենակիցներին, որ չանտեսեն այս ամեն ինչը, որովհետև Փաշինյանին ընտրելով իրենք
ընտրում են եկեղեցին քանդելու ծրագիրը, որտեղ 1700-ամյա պատմություն ունեցող այս կառույցը, որը հայի իդենտիֆիկացիայի հետ է ասոցացվում, այսինքն մեր իդենտիֆիկացիան պայմանավորված է հայ առաքելական Սուրբ եկեղեցիով, իրենք փորձում են քանդել, այսինքն դա միշտ եղել է անկախ կառույց, դա եղել է Աստծու կողմից հիմնված կառույց, հայ առաքելական Սուրբ եկեղեցի, որը ունի 1700-ամյա պատմություն, եւ ինչ է ասում մեր երկրի վարչապետը, իրենք պետք է հարկ վճարեն, իրենք պետք է հայտարարագիր լրացնեն, չգիտեմ, սոցիալական երաշխիքներից օգտվել, ընդհանրապես ինչ ասեմ, բառ չեմ գտնում ասելու, անկեղծ ասած, ուղղակի դարձյալ մեկ անգամ եւս հորդորում եմ, խնդրում եմ մեր անտարբեր հայրենակիցներին, մարդիկ կան ուղղակի կարող չեն խորացել այդ մտքի շուրջ, բայց ընտրելով Փաշինյանին, իրենք ընտրում են եկեղեցին քանդելու ծրագիր։ Եթե սա որևէ հայի համար նորմալ է, ես բան չունեմ ասելու։ Դե իհարկե դա նորմալ չի կարող լինել եւ ես գիտեմ թե ինչպես են այդ ամենին վերաբերում Սփյուռքը, ցավոք Սփյուռքի ներուժը այս իշխանությունները փորձում են անտեսել։ Եթե իշխանության գա ուժեղ Հայաստանը, Սփյուռքի հետ կապերը ամրապնդվելու է։ Միանշանակ այո, ես ուզում եմ որ մեր հայրենակիցները իմանան, դա Սամվել Կարապետյանի մեր ուժի քաղաքական թիվ 1 ծրագրերից եւ նպատակներից մեկն է, այսպես ասեմ, օգտագործել Սփյուռքի ներուժը։ Ցավոք սրտի շատ շատերը կամ չեն ուզում հասկանալ, կամ չեն նկատում, առավել եւս գործող իշխանությունների կամ նրանց համակիրների պատկերացմամբ եկեղեցին միայն այս Հայաստանի Հանրապետության եկեղեցին է, մոռանալով, որ նույն այդ Սփյուռքի շրջանակներում հայ առաքելական Սուրբ եկեղեցին համայն հայության եկեղեցին է եւ չի կարող որևէ իշխանություն փոխել հազարամյակների պատմություն ունեցող գոյություն ունեցող այդ համակարգը եւ դա նույնպես համակարգ է, ինչպես շատ համակարգեր, վստահ եմ որ չի հաջողվի իրենց, որտեվ Աստծո գործերը անքննելի են, Աստված չի թույլ տա նման բան, դրան ուղղակի հավատացած եմ եւ վստահ եմ, ինչ վերաբերում է Սփյուռքի ներուժի օգտագործելուն, դա միանշանակ պետք է օգտագործենք Սփյուռքի ներուժը, դա չի քննարկվում, թե ներդրումների տեսանկյունից, թե բոլոր տեսանկյուններից դրական իմաստով։ Դա պարտադիր է։ Եվ գիտեք, շատ լավ կլինի, եթե Սփյուռքում ապրող մեր այն հայրենակիցները, որոնք ունեն Հայաստանի Հանրապետության ազնագիր, կարողանան մասնակցել ընտրություններին, իրենց ձայնը տալ։ Փաստորեն ժամանակին Քոչարյանը փակեց այդ հնարավորությունը, ես այն ժամանակ Մոսկվայից խտակիչն էի, տեսա թե ինչ դժգոհության ալիք առաջացրեց, որտեղ Մեր Ռուսաստանի Դաշնությունում 2 միլիոնից ավելի հայ են ապրում, որոնց կեսից ավելին հայկական անձնագրեր ունեն, եւ նրանք պաստորեն մնացին խաղից դուրս վիճակում։ Դուք այս բացը վերացնելու եք։ Միանշանակ դա մեր այն հայրենակիցները, որոնք Հայաստանի Հանրապետության քաղաքացի են, դրանք մեր պետության լիիրավ անդամ են, այսինքն մարդիկ կան, որոնք ժամանակավոր աշխատանքի են մեկնել արտերկիր, մարդիկ կան, որոնք ինչ-ինչ պատճառներով Հայաստանում չեն գտնվում, դա չի նշանակում, որ նրանք զրկված են իրենց իրավունքների իրացումից, եւ բնականաբար դա այն հարցն է, որը կարծում եմ քննարկման ենթակայել չի նույնիսկ։ Այսինքն սահմանադրություն նման փոփոխություններ նախատեսվում են։ Իրենք պետք է ունենան լիարժեք մասնակցություն մեր կյանքին, այսպես ասեմ, Հայաստանի Հանրապետության կյանքին։ Ես ճիշտ ասած ուզում եմ ձեզ մաղթել հաջողություն, շնորհակալություն, որ եկաք, որտեղ գիտեք, շատ կարևոր է, որ առողջ ուժերը մտնեն մեր խորհրդարան։ Այսօրվա խորհրդարանը շատ տխուր տպավորություն է տողնում։ Ավելին, բառեր չեմ գտնում պատգամավորներից մեծ մասին անգամ բնութագրելու, հատկապես ԿՊԱ-ականներին, որոնք ամեն կերպ փորձում են Հայաստանը տանել դեպի ոչ այն ուղղությամբ, որը մեզ իսկական անկախություն է պարգևելու։ Ես եմ շնորհակալ պարոն Ղուշյան նման հնարավորություն ընձեռելու համար եւ հերթական առիթ օգտագործելով մեր հայրենակիցներին, այո, շատ ճիշտ եք։ Ես համարում եմ մեր ուժին առողջ ուժ, նոր ուժ է անհրաժեշտ մեր երկրին, ղեկավարման տեսանկյունից, որովհետեւ մարդիկ իրոք հոգնել են այդ նախկինի ներկայի այդ ինչ որ այդ խոսակցություններից մեկ-մեկ կատակով ասում եմ ճիշտ կլինի մի հատ ժամկետ ֆիքսեն, ասենք դիցուկ 2025 թվականի դեկտեմբերի 31-ը, ով դրանից առաջ որևէ բան այլ նախկինա, իրենց ասելով այդպես 10 իհարկե սարկազմով եմ ասում, 26-ի հունվարից հետո ասենք նորերն են պայմանական։ Իհարկե դա հիմարություն է, դա չի կարելի նման տանջատումներ մտցնել, որտեվ միշտ էլ կան եւ առողջ ուժեր եւ անառողջ ուժեր, մարդկանց բանով եմ ասում, այսինքն կապ չունի որ մարդը գործունեությունա ծավալել, ասենք, ինչ որ X ժամանակահատվածում, բայց բոլոր դեպքերում
այն ովքեր արդեն կառավարել են երկիրը, տեսել ենք նրանց լավ ու վատ կողմերը, եւ նաեւ գործող իշխանությունները առավել եւս իրենց ամբողջ այդ վատ էությունը դրսևորել են արդեն, եւ մեր հասարակությունը կուզենա, որ ընտրության հնարավորություն ունի եւ ընտրի մեր ուժին, որտեղ մենք այո առողջ ծրագրեր ենք ներկայացնում եւ մեր երկիրը լինելու է տարածաշրջանի լավագույն երկիրը։ Շնորհակալություն, որ եկաք։ Մեկ անգամ եւս շնորհակալ եմ։ Սիրելի բարեկամներ, մենք այսօր հյուրընկալել էինք Ուժեղ Հայաստան կուսակցության անդամ, տնտեսագիտության դոկտոր, դոցենտ Հայկ Ֆարմանյանին, ով կարծում եմ բավականին հետաքրքիր ինֆորմացիա տվեց իրենց կուսակցության մասին եւ այն ծրագրերը, որ նա ներկայացրեց, իսկապես մեր երկիրը կարող է դուրս բերել այս ճահճացած, այս, չգիտեմ ինչպես բրոթագրեմ, ծանր իրավիճակից, հուսանք հավատանք, որ սա այն նոր ուժերից մեկն է, որի հետ կարելի է գնալ դեպի վաղվա օրը։ Այսօր այսքանը, ցտեսություն։